Ես բարձրացնում եմ իմ աչքերը դեպի սարերը, որտեղից կգա իմ օգնությունը։ Իմ օգնությունը Տերիցն է, որ երկինքն ու երկիրը արավ։ Տերը իմ պահապանն է, Տերը իմ հովանին է։ Տերը կպահպանէ ինձ ամէն չարից, նա կպահպանէ իմ անձը։ Տերը կպահպանէ իմ դուրս գալը եւ մտնելը, այսուհետեւ մինչեւ յաւիտեան։ Շնորհակալ եմ, իմ Աստուած, բարձունքներում բնակվող մեր Հայր։ Գոհանում ենք քեզանից, Տերս, որ դու եղար մեզ օգնական, պահապան ու պաշտպան Հայր։ Շնորհակալ եմ, Հայրս, որ դու այսպիսի սիրտ ունես եւ ողորմություն մեր նկատմամբ, Հայր։ Գոհանում եւ անչափ շնորհակալ եմ իրոք քո օգնության եւ ողորմության եւ սիրո համար, Հայր։ Եւ կխնդրեմ բոլորի համար, Տեր, ովքեր որ չեն գտել այս ողորմությունը եւ այս ճշմարտությունը, Հայր, եւ չեն դարձնում իրենց աչքերը դեպի բարձրունքները, Հայր։ Խնդրում եմ, որ օգնես նրանց գտնելու քեզ իրենց կյանքում, հույսը դնելու քեզ վրա, օգնությունը սպասելու քեզանից, Հայր։ Հավատում եմ, Տեր, որ դու լսում ես ու կպատասխանես բոլոր աղոթքներին, Հայրս, եւ կօգնես բոլոր մարդկանց, որ իրենց օգնությունը, հույսը, պահապանն ու պաշտպանությունը սպասեն միայն ու միայն քեզանից։ Այս ամենը ես բարձրացրեցի մեր Տեր Հիսուս Քրիստոսի անունով եւ ողջ փառքը, պատիվը, մեծարանքը բարձրացնում եմ ձեզ, Հայրը, Որդուն եւ Սուրբ Հոգուն։ Հալելույա, ամեն։